Պարոն Աշոտյան, այսինքն խոսքը ցանկանալի անդրադառնալ, թե հանրային հերոստանգերությունը ումից էին պաշտպանում, հանրությունից էին պաշտպանում ոստիկանները։ Ինչի վրա եք զարմանում, ճիշտն ասեմ, ես զարմանում եմ ձեր զարմանքի վրա, ամենտեղ որտեղ որ հասարակությունը ուզում էր արդարացի պահանջը ձևակերպել, առաջանում են ոստիկանական շարքեր, լինի համալսարան, բուհական միջավայր, հերոստանգերություն, հերոստանգերությունը վաղուց հանրային չի, Փաշինյանական է։ Այո, գուցե մեր ժամանակ էլ լիարժեք անկախ չի եղել ՀՄԿ-ը, բայց այսօրվա պես հայտարարությունը չեն եղել։ Նիկոլը, հիշում եմ, էկրաններից չէր իջնում մեր ժամանակ ՀՄԿ-ի բոլոր հաղորդումների դեպ զվարճալի իմիջային քաղաքական, անգամ ես եմ մեկ անգամ հյուրընկալել իմ հաղորդաշարում, եթե չեմ սխալվում։ Իսկ Պետրոս Ղազարյանը երեք ստում էր ուղիղ եթերում, մի քանի անգամ 18 թվականի դեկտեմբերից հետո, երբ որ վերջին անգամ գնացի հանրային հյուր, իրեն հյուր, դիմել եմ որպեսի հրավիրի ինձ, իսկ ես կներեք անհամեստությանս համար, ամենավերջին մարդը չեմ քաղաքական դաշտում Հայաստանի, որին 5 տարի չեն հրավիրել եթեր։ Լավ, 15 ամիսը կալանքի տակ էի, բայց մնացած 3.5 տարին ինչու չեն հրավիրել ինձ եթեր։ Այսինքն ՀՄԿ-ում կա սև ցուցակ, շատ խիստ սև ցուցակ եւ սրբազանի դժգոհությունները մեղմեին ու իրավացի։ Պարոն Աշոտյան, անդրադառնալով։ Չէ, գործը չեմ ուզում մեկնաբանեմ, ոչ, որպեսզի ավելորդ խնդիրներ չառաջացնենք, թե իբր ես ճնշում եմ գործադրում։ Փաշինյանի ուղերձների, Փաշինյանի մայքում հնչեցրած ուղերձների, որոնք Ալա Պոգաչովան երկ ուներ, հիշում եք, Նազբյուտ մի լիտայեմ, Նիկոլո Ռեմիքս արեց, Նազբյուտ մի բալտայեմ, այսինց մոտավորապես վիճակ էր, պետական, քարոշչական, քաղաքական, դիվանագիտական սնանկության տոտալ իրավիճակեր այդ ելույթների մասով շատ եք քննարկվել, ավելացնելու բան չունեմ, բայց մակում նա երբևէ նորմալ ելույթ չի ունեցել, եթե հիշեք 18-ից հետո բոլոր 6 ելույթները երբևէ նորմալ ելույթ չի ունեցել, այդ թվում Հայոց ցեղասպանության հետ կապված Արցախի խնդրով եւ այլն։ Պարոն Աշոտյան, Անահիտի Արձանը ձեր նախատեսությունն է։ Շատ ուրախ եմ, որ Անահիտի Արձանը վերադարձել է, վստահ եմ, որ եթե Հայաստանի ղեկը հիմա փոխանցեն Անահիտի Արձանի ձեռքերին, իսկ գլուխը որոշումներ կայացնի, ավելի քիչ վնաս կտա մեր երկրի, քան այսօրվա իշխանությունը։ Ինչ զգացողություններով, որովհետև ձեր նախաձեռնածն է դա, դեռ 2012-ին։ Շատ ուրախ եմ, որ վերադարձել է սարկազմը մի կողմ, ափսոս չեմ կարող գնալ, տեսնում եք, ստացումների տակ։